Հարգելի հետևորդներ, այսօր մենք խոսենք Ռաֆիկ Ալֆայանի հետ։ Պարոն Ալֆայանը միջազգային օրենքի դոկտոր է, Փարիզի համալսարանի դասախոս եւ հետազոտող։ On peut aller si vous voulez. Monsieur Alfayan, vous m'entendez? Oui, très bien. Je vous remercie. Merci beaucoup d'avoir accepté notre invitation. Պարոն Կաֆայան, շնորհակալ եմ, որ ընդունեցիք մեր հրավերքը։ Ես չգիտեմ, դուք հետևում եք մեր ռեգիոնի իրադարձություններին։ Վիճակը բավականին լարված է, ճգնաժամային է։ Մենք ուղղակիորեն դառնում ենք գերտերությունների, Արևմուտքի եւ Ռուսաստանի առճակատման օբյեկտ։ Մի քանի հայտարարություն է արվել, որոնցում Ռուսաստանին մեղադրում են պատերազմ հրահրելու համար։ Ասում են, որ Ռուսաստանն է սադրել Ադրբեջանի հարձակումը։ Որոշում է ընդունվել ռուս սահմանապահներին դուրս հանել Զվարթնոց օդանավակայանից։ Վստահորեն մենք շուտով կլսենք ռուսական զորքերի դուրսբերման պահանջի մասին։ Հայաստանում 102-րդ ռուսական ռազմաբազան փակելու մասին էլ շուտով կլսենք։ Եվ մեզ ներկայացնում են այլընտրանք։ Այլընտրանքը Արևմուտքն է, Եվրոպան եւ Ֆրանսիան։ Ասում են, որ կլինի ռազմական օգնություն զինատեսակների մատակարարում, որը մենք արդեն ստացել ենք։ Մեզ ներկայացում է Եվրոպայի դաշնակիցը ու Եվրոպայի միության անդամ դառնալու հեռանկարը։ Ֆրանսիական տեսանկյունից նայելով դուք ինչ եք կարծում այս սպասումների տակ ինչ որ ռեալ հիմք կա դրված։ Արդյոք սա մեր արտաքին քաղաքական կողմնորոշումը փոխելու ռեալ այլընտրանք է։ Մենք կարողանանք ստանալ այն ամենը, ինչ մեզ խոստանում է Եվրոպան եւ Ֆրանսիան։ Et de recevoir tout ce que nous promet l'Europe et la France. Tout d'abord, je dis bonjour à tous vos amis. Շնորհակալ եմ։ Ճիշտ ժամանակին էր հարցազրույցի այս հրավերը, որովհետև իսկապես շատ բան կա հստակեցնելու այն ամենում, ինչը մենք կարդում ենք մամուլում ու լսում փորձագետների կողմից։ Հենց սկզբից նշեմ, որ ես այսօր հայտնում եմ իմ անձնական կարծիքը եւ չեմ ներկայացնում որևէ այլ կազմակերպություն կամ անգամ Ֆրանսիայի հայ համայնքը։ Ձեր տված հարցը բավական ծավալուն է եւ բազմաթիվ ասպեկտներ ունի։ Եթե դուք ծանոթ եք իմ հոդվածներին, ես միշտ բավական զգույշ եմ արտահայտվել երկու բլոկների միջև հարաբերությունների թեմայով։ 2023 թվականի նոյեմբերին ես հրապարակեցի մի հոդված, որտեղ արտահայտվեցի իշահ դրական չեզոքության։ Դա նշանակում է կիսել եվրոպական արժեքներն ու սկզբունքները, միաժամանակ պահպանելով ռազմավարական հարաբերությունները Ռուսաստանի հետ, հաշվի առնելով առաջինը, որ Հայաստանի տնտեսությունը չի կարող գոյություն ունենալ առանց հաշվի առնելու Ռուսաստանի շահերը մեր ռեգիոնում։ Հայաստանի տնտեսության կեսը կախված է Ռուսաստանից եւ չի կարելի շուտափույթ խզել Ռուսաստանի հետ տնտեսական կապերը։ Նույնը կարելի է արձանագրել ռազմական ոլորտում։ Այսօր մարդիկ լավ պատկերացում չունեն այս բնագավառի մասին, կարծում են, թե մենք կարող ենք փոխել մեր ռազմավարական գործընկերոջը, բայց մի տարվա կամ մի ամսվա ընթացքում այսպիսի բաներ չեն արվում։ Հայաստանում գոյություն ունի ռազմական ժառանգություն, զինատեսակներ, որոնք մենք ստացել ենք։ Գոյություն ունի ռազմական դոկտրին, եւ այն մինչև վերջերս չէր ընդգրկում ոչ արևմտյան զենքի, ոչ արևմտյան կոմունիկացիայի միջոցների հասկացություններ։ Հետևաբար Հայաստանն իրեն չի կարող թույլ տալ այսպիսի արմատական ձևով իր ռազմական հարաբերությունները Ռուսաստանի հետ խզել։ Մյուս կողմից բոլորը գիտեն, որ այսօր արևմտյան, այսինքն Եվրոպայի, Միացյալ Նահանգների եւ Կանադայի ռազմավարությունն այն է, որ առավելագույն կերպով թուլացնեն Ռուսաստանը եւ ոչ միայն Կովկասում։ Միացյալ Նահանգները կարևոր շահեր ունեն Ուկրաինայում, հատկապես գյուղատնտեսության բնագավառում, եւ ոչ միայն։ Եվ հենց սա է Ռուսաստանը բոլոր հնարավոր ճակատներում թուլացնելու նպատակը։ Եվ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև կոնֆլիկտը արևմտյան տերություններին հնարավորություն է տվել թուլացնել Ռուսաստանի ներկայությունը Հայաստանում։ Հայաստանը միակ բաստիոնն էր, որը դեռ գոյություն ուներ այս տարածաշրջանում։ Եվ ես կարծում եմ, որ իրենց վերջապես հաջողվեց գտնել մի անձի, որը դարձավ Հայաստանի կառավարության ղեկավարը եւ կարողացավ իրենց օգնել հասնելու իրենց նպատակին։ Անհանգստացնող է, որ Հայաստանի կառավարության ղեկավարն այս խաղում գնում է մինչև վերջ, մի բան, որի հետ Հայաստանում որոշ քաղաքական խմբեր համաձայն չեն։ Նրանք ասում են, որ վարչապետը մնում է Ռուսաստանի դաշնակիցը, դժվար է դրա ապացույցները գտնել։ Ամենավառ փաստարկը, որ այս ապացույցը լուրջ չէ, այն է, որ Հայաստանի կառավարության ղեկավարը շատ ճանաչված չէ Միացյալ Նահանգներում կամ եվրոպական երկրներում, բայց ճիշտ է ասել, որ նա շատ մեծ հույսեր է կապում Ֆրանսիայի հետ հարաբերությունների իմաստով։ Նա մեծ ներդրում է արել այս բնագավառում, այցելել է Ֆրանսիա, բայց իր շնորհքը չէ, որ հայ-ֆրանսիական հարաբերությունները զարգացել են ու այս մակարդակին են։ Դա այն տասնյակ տարիների երկար աշխատանքի արդյունքն է, որը կատարվել է Ֆրանսիայի հայ համայնքի կողմից եւ որի արդյունքում հայերը ստացան Ֆրանսիայի համակրանքը։ Դրա համար պետք էր լոբինգ իրականացնել Ֆրանսիայի ընտրված իշխանությունների շրջանում։ Եվ տեղին է նշել, որ այդ աշխատանքն է, որ այդ խմբի ղեկավարին հնարավորություն տվեց մոտ հարաբերություններ ունենալու Ֆրանսիայի ղեկավարի հետ։ Սա իրերի ավելի հաճելի կողմն է։ Իսկ եթե խոսենք կոնկրետ բաների մասին, ձեր հարցին պատասխանելով պետք է ասել, որ Եվրոպական միության անդամ դառնալու հեռանկարը ցավոք շատ հեռվում գտնվող մի հորիզոն է։
Մի մոռացեք, որ կան տեխնացուներ, որոնք սպասում են Եվրամիություն մտնելու իրենց հերթին, օրինակ Ուկրաինան եւ Վրաստանը, որոնք իրենց հայտը ներկայացրել են երկար տարիներ առաջ։ Վրաստանը պաշտոնապես ստացել է Եվրամիության անդամության տեխնացուի կարգավիճակ, բայց շատ քիչ ուրիշ պետություններ կան, որոնք Եվրամիության անդամ կարող են դառնալ, եթե իհարկե չլինի երրորդ համաշխարհային պատերազմը։ Դա մեծ հարված կհասցներ եվրոպացիներին, որոնք արդեն մտահոգված են իրենց տնտեսական ու ֆինանսական հնարավորություններով։ Այսինքն ես կարծում եմ, որ Եվրամիության կազմում տնտեսական կամ քաղաքական ինտեգրացիան այսօրվա հարց չէ։ Հիշեցնեմ, որ Հայաստանը երկար տարիներ փորձում էր ստանալ Եվրոպա առանց վիզաների գալու հնարավորությունը, բայց դա մինչև հիմա չի հաջողվել։ Այսինքն Հայաստանի եւ Եվրոպայի միջև մեղրամսի այս դիսկուրսը արդարացված չէ, քանի որ հայերին անգամ թույլ չտվեցին վիզաներն ազատականացնել։ Ինչ վերաբերում է ռազմական ասպեկտին, տեսնում եք, որ Եվրոպան մինչև հիմա տեխնոլոգիապես զարգացած հզոր զենքեր չի մատակարարում Ուկրաինային։ Օրինակ, երկար խոցման հեռավորության հրթիռներ, որոնք հնարավորություն կտային հարվածներ հասցնելու հենց Ռուսաստանի սրտին, Ռուսաստանի խորքում գտնվող տարածքներին, թիրախներին։ Եվրոպայի այս կասկածները Հայաստանի կառավարությանը մտածելու տեղիք պիտի տան, որովհետև Ուկրաինայի համեմատությամբ Հայաստանը բացարձակապես ոչինչ իրենից չի ներկայացնում այս միջազգային շախմատային խաղատախտակի վրա։ Հայաստանն իրենից Եվրոպայի համար ոչինչ չի ներկայացնում ոչ ռազմական, ոչ քաղաքական եւ ոչ էլ հատկապես տնտեսական տեսակետից։ Սա 2-ից 2.5 միլիոն մարդու շուկա է, երկիր, որը ունի շատ կարևոր ու մեծ բնական ռեսուրսներ։ Այսինքն ինչ շահ կունենար Եվրոպան Հայաստանի հետ արտոնյալ պայմաններով ռազմաքաղաքական հարաբերություններից։ Ես խոսում եմ այն պատրաստակամության մասին, որ կողմերը կարող են ներդրումներ կատարել զինտեխնիկայի ձեռքբերման բնագավառում, մանավանդ հարձակողական զինատեսակներ մատակարարելու հարցում։ Այդ ամենը լուրջ չէ։ Համեմատած Մակրոնի արտասանած ճառերի հետ Եվրամիությունը շատ լուրջ է։ Մակրոնը որպես արևմտյան պետության առաջնորդ փորձում է հակամարտել Ռուսաստանի հետ։ Ուզում է առաջնորդ դառնալ Ռուսաստանի դեմ պատերազմի ժամանակ։ Նա այս գործընթացի առաջնագծում է։ Նա բավականին սադրիչ գաղափարներ է առաջարկում։ Մի շաբաթ առաջ Մակրոնն ասաց, մենք չենք բացառում, որ եվրոպացի զինվորներ կուղարկենք Ուկրաինա, որպեսզի պաշտպանենք Ուկրաինան։ Այս հայտարարությունը զայրույթի ալիք առաջ բերեց եվրոպական եւ ամերիկյան գործընկերների շրջանում, որոնք ասացին. «Ինչ եք ասում, պարոն Մակրոն, մենք երբևիցե չենք քննարկել այս հարցը, դա բացառվում է»։ Այսինքն նրանք բոլորը դատապարտել են այս անպատասխանատու հայտարարությունը, որ արեց նախագահ Մակրոնը, որ նա զինված ուժեր կուղարկի Ուկրաինա։ Հետևաբար մենք իրական խնդիր ունենք նախագահ Մակրոնի հետ միջազգային արենայում։ Դա մի մարդ է, որը փորձում է իր համար միջազգային հարթակում գտնել գոյություն ունենալու միջոցներ ու նպատակ, ինչպես արեց տարիներ առաջ Բեյրութի նավահանգստում պայթյունից հետո։ Նա գնաց այնտեղ, ներկայացավ որպես փրկիչ, մի մարդ, որը կստեղծի նոր կառավարություն, Լիբանանը կազատի օլիգարխներից եւ տարբեր ղեկավարներից։ Նրա մոտ դա չստացվեց, եւ երբ Պաղեստինում սկսվեց այս վերջին առճակատումը, նա չափազանց ուժեղ բառեր օգտագործեց, երբ ասաց, որ պետք չէ ներխուժել Գազա ու զրկանքներ պատճառել Պաղեստինի բնակչությանը, բայց հետո կրկին հետ կանգնեց իր ասածից։ Սա մի մարդ է, որը ցանկացած պարագայում անկայուն է իր գործողությունների մեջ։ Մակրոնը մի մարդ է, որը շատ է խոսում, սիրում է շփվել մարդկանց հետ։ Նա խելացի է, ինտելիգենտ, բայց ցավոք վստահելի չէ, նայելով նրան, թե նա ինչ է ասում եւ ինչ է անում։ Նա հնարավորություն չունի անելու իր ասածը։ Եվ վերադառնալով ձեր հարցին, եթե նրան այսօր ասեն Հայաստանը հարվածի տակ է, մենք պետք է նրան պաշտպանենք, անհնար է, որ ֆրանսիական հասարակությունը սատարի այդ կոչին ու ռազմական օգնություն մատակարարի Հայաստան, ինչպես այսօր արվում է Ուկրաինայի դեպքում։ Եթե սկզբում Ֆրանսիայի հասարակական կարծիքը Ուկրաինայի կողմն էր, այսօր մարդկանց մեծ մասն ասում է բավական է, պետք է սկսել բանակցություններ, դադարեցնել այս սարսափելի վայրագությունները եւ վերջ տալ երկու կողմերի մարդկային զոհերին, որովհետեւ սրա վերջը չի երևում։ Այսօր Ֆրանսիայի հանրային կարծիքը չի սատարի Հայաստանին օգնելու կոչերին, եւ ես չեմ կարծում, որ Ֆրանսիայի պետական գործիչները, օրինակ սենատորները, կսատարեն Հայաստանին ռազմական գործողություններով պաշտպանելու բանաձևին։ Այսօր Ֆրանսիայի պարլամենտը մեծ համակրանք ունի հայերի նկատմամբ, հայերի եւ ոչ Հայաստանի պետության նկատմամբ։ Սա կարևոր է, քանի որ տասնյակ տարիների ընթացքում հայերին հաջողվեց այսպիսի համակրանք առաջացնել ֆրանսիական հասարակության մեջ։ Հետևաբար Ֆրանսիայի պարլամենտի անդամները բավական ուժեղ եւ կտրուկ բանաձևեր են ընդունել, բայց կա մի բան. մարտի 17-ին պարլամենտում քննարկում է նախատեսվում Ուկրաինային տրամադրվելիք ռազմական օգնության վերաբերյալ։ Այդ քննարկումների ժամանակ մենք կտեսնենք միտումը։ Եթե Ֆրանսիայի պարլամենտը հրաժարվի Ուկրաինային օգնելու բոլոր համարձակ առաջարկներից, դուք կունենաք այն հարցի պատասխանը, թե ինչ կպատասխանի ֆրանսիական հասարակությունը Հայաստան ռազմական օգնություն ուղարկելու հարցին։ Եվ եթե նրանք չուզեն իրենց զորքերը տեղակայել Ուկրաինայում, բացառված է, որ նրանք ցանկանան իրենց զորքերը բերել Հայաստան։ Բացառված է, որ որևէ լուրջ մարդ Ֆրանսիայում ցանկանա այդ քայլին դիմել։ Ես ուզում եմ նաև ձեզ բացատրել, թե ինչու է նախագահ Մակրոնն իրեն այսպես պահում։ Je vais vous expliquer pourquoi le président Macron est dans cette dynamique.
À propos de ça, oui, c'est vrai, le président Macron c'est quelqu'un qui Այո, նախագահ Մակրոնը մի անձ է, ում ես շատ հարգում եմ, նա շատ եւ գեղեցիկ է խոսում։ Նրա բառերը մեզ հայաստանցիներից համար շատ հաճելի են։ Նրանք մեծ էնտուզիազմով են ընդունվել Հայաստանում, մասնավորապես նրա գրառումները հայերենով Twitter-ում։ Բայց արդյոք վտանգավոր չէ չարթարացված սին հույսեր տալը։ Կարող է ստացվել այնպես, որ այդ հույսն իրական չէ, իր տակ որևէ հիմք չունի, ու մեզ կարող է տանել վտանգավոր տեղ։ Օրինակ, նա Շերբուրում իր ճառի ժամանակ Հայաստանի մասին է խոսում։ Նա խոսում է պատմական իրադարձությունների մասին, որոնք վերաբերվում էին Հայաստանին։ Ես բառացի չեմ մեջբերում, բայց Մակրոնն ասել է, որ արտաքին քաղաքականության մեջ փոփոխություններ կլինեն, անգամ խոսեց Հայաստանի մասին։ Նա Շերբուրում ունեցած ելույթում նշեց Հայաստանը։ Սա իհարկե հաճելի է, բայց եթե մենք խոսենք իրերի ռեալ դրության մասին, պիտի հարց տանք, ինչի մասին է խոսքը։ Դուք տեսաք, որ Հայաստանի եւ Ֆրանսիայի պաշտպանության նախարարների կողմից փոխադարձ այցեր եղան եւ մի քանի համաձայնություններ են ստորագրվել։ Ինչի մասին է խոսքը գնում կոնկրետ։ Ինչի մասին են այս պայմանավորվածությունները։ Ինչի մասին է այս գործընթացը։ Արդյոք մենք կարող ենք փոխարինել Ռուսաստանը եւ ՀԱՊԿ։ Օրինակ, Ֆրանսիայի եւ Հունաստանի միջև կա ռազմական համագործակցության համաձայնագիր, եւ դրանում շատ կոնկրետ բաների մասին է խոսվում։ Կան ռազմական նավեր, կան հրթիռներ, կան կործանիչներ։ Ֆրանսիան Հունաստանը պաշտպանելու պարտավորություն է վերցրել իր վրա, եթե Հունաստանը ենթարկվի հարձակման։ Բայց մեր դեպքում խոսքը դրա մասին չի գնում։ Արդյոք Հայաստանի եւ Ֆրանսիայի միջև նման համաձայնագիր գոյություն ունի, որքան որ դուք տեղյակ եք։ ne parle pas de ça. Est-ce qu'on a quelque chose du même genre entre la France et l'Arménie, d'après ce que vous saviez? Bah, écoutez, moi Ես չեմ կարող խոսել հայ-ֆրանսիական հարաբերությունների գաղտնի մասին, եթե դրանք գոյություն ունեն։ Ես կարող եմ միայն մեկնաբանել այն բաները, որոնց մասին բաց է խոսվում, որոնք հասարակությանն են մատուցվում։ Եթե խոսենք երկկողմ հարաբերությունների մասին, առաջինը պետք է նշենք, որ մենք չենք կարող համեմատել Հունաստանն ու Հայաստանը։ Հունաստանը ՆԱՏՕ-ի եւ Եվրամիության անդամ երկիր է, եւ հետեւաբար Ֆրանսիայի համար ավելի հեշտ է Հունաստանի հետ ունենալ ռազմական համագործակցության պայմանագիր։ Հայաստանը ոչ ՆԱՏՕ-ի անդամ է, ոչ էլ Եվրամիության։ Ես իմ կողմից շատ երկար ժամանակ լուրջ ջանքեր եմ գործադրել, որ Ֆրանսիան ավելի սերտ համագործակցի Հայաստանի հետ ռազմական հարցերում։ Ինչն է Ֆրանսիային խանգարել դա անել։ Դրա պատճառը միշտ Հայաստանի եւ Ռուսաստանի միջև եղած սերտ կապերն են եղել։ Արևմտյան գործիչների միշտ սա հոգեբանորեն խանգարել է։ Ֆրանսիացիները մտահոգված են եղել, որ եթե ինչ-որ բարձր տեխնոլոգիաներ մատակարարեն Հայաստանին, դրանք հետո կարող են արտահոսել դեպի Ռուսաստան։ Բոլորը հասկանում են, կրկնում եմ, որ մի օրվա ընթացքում չի կարելի խզել Ռուսաստանի հետ այդ սերտ կապերը։ Հետևաբար այդ արտահոսքի ռիսկը կա։ Իմ կարծիքով Հայաստանի որոշ պաշտոնյաների, մասնավորապես անվտանգության խորհրդի քարտուղարի հայտարարությունները հենց այդ նպատակն ունեին՝ արևմուտքին հավաստիացնել, որ մենք տրամադրված ենք երկարատև ռազմավարական հարաբերություններ ունենալ ձեզ հետ։ Հետևաբար եկեք նստենք սեղանի շուրջ եւ նոր ռազմական դոկտրին մշակենք միասին։ Իմ կարծիքով դա շատ պարզունակ մտածելակերպ է։ Չի կարելի մտածել, որ կանենք հայտարարություններ ու արևմուտքը կգա մեզ կօգնի։ Այդպես հարցերը չեն լուծվում։ Նախ Ֆրանսիան ֆինանսական հնարավորություններ չունի այս ուղղությամբ առաջ գնալու համար։ Երկրորդ, ֆրանսիացիները չունեն Հայաստանի համար անհրաժեշտ տեխնոլոգիաները։ Մի օրինակ բերեմ։ Ֆրանսիան հետ է ընկել հակադրոնային պաշտպանության բնագավառում։ Մենք շատ քիչ զինատեսակներ ունենք, որոնք թույլ են տալիս չեզոքացնել դրոնները։ Մենք կախված ենք արտասահմանյան տեխնոլոգիաներից։ Ինչ վերաբերում է ռազմական ավիացիային, Ռաֆալ կործանիչներին, ապա նրանց անհնար է օգտագործել Կովկասի նման փոքր տարածաշրջանում, քանի որ հենց որ դուք օդ բարձրանաք, արդեն կարող եք անցնել ձեր երկրի սահմանները ու հայտնվել Թուրքիայի օդային տարածքում։ Ռազմական կործանիչը լայն ռադիուսի կարիք ունի, այսինքն սա բավականին բարդ հարց է։ Ես չեմ կարծում, որ այն զինատեսակները, որ Ֆրանսիան ունի, կարող են կիրառելի լինել Հայաստանի տարածքում։ Ֆրանսիան այսօր կարող է ի վիճակի չլինել մատակարարել անհրաժեշտ զինատեսակները։ Բացի այդ, Հայաստանում արդյոք մտածել են համատեղելիության մասին։ Այսինքն այն սարքավորումները, որոնք Հայաստանն ունի, եւ նրանք, որոնք ուզում է ձեռք բերել, ինչպես են համատեղելու միմյանց հետ։ Մենք զինատեսակներ ենք ձեռք բերում Ֆրանսիայից, Հնդկաստանից, ունենք նաեւ ռուսական զենք, գուցե այլ երկրներից եւս դրանք ձեռք բերվեն, օրինակ Իրանից։ Օրերս եղել է Հայաստանի պաշտպանության նախարարի այցը Իրան։ Օրինակ Իրանն ունի բավականին արդյունավետ զինատեսակներ, հատկապես իրանական դրոնները։ Դա շատ լավ է, բայց այդ զինատեսակները պիտի կարողանան խոսել միմյանց հետ, եւ տարբեր զինատեսակների հետ աշխատող ռազմական միավորումները նույնպես պետք է կարողանան հաղորդակցվել միմյանց հետ։ Արդյոք այսօր այդպիսի համակարգ գոյություն ունի Հայաստանում։ Այս հարցերն այնքան էլ հեշտ չէ լուծել, դրանք ժամանակ են պահանջում։ Սա շատ լուրջ հարց է։
Ես կարծում եմ, որ Հայաստանի կողմից հնչող սադրիչ հայտարարությունները Ռուսաստանի հասցեին ոչ մի օգուտ չեն բերում, վտանգավոր են։ Ներողություն եմ խնդրում արտահայտությանս համար, քանի որ ես Ֆրանսիայի քաղաքացի եմ, բայց նախագահ Մակրոնի վերաբերմունքը Հայաստանի նկատմամբ բավականին անզգույշ է։ Նա դրանով հրդեհ է բռնկում Հայաստանի, Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ հարաբերություններում։ Նախագահ Մակրոնի կողմից անպատասխանատու քայլեր են կատարվում, քանի որ Ֆրանսիան Հայաստանի հողի վրա ներկա չէ, եւ ես համոզված եմ, որ չի էլ լինի։ Եվ հրդեհ վառել Հայաստանի եւ Ադրբեջանի, ինչպես նաեւ Հայաստանի եւ Թուրքիայի միջև հարաբերությունների մեջ նշանակում է կործանել Հայաստանը։ Բացի այդ, իր հայտարարություններով Ֆրանսիան սատարում է Ռուսաստանին գործել Հայաստանի դեմ։ Ֆրանսիան զոհաբերելու է Հայաստանը։ Հայաստանը կորուստներ կունենա բոլոր բնակավարներում։ Դա էր 2023 թվականի նոյեմբերին իմ գրած հոդվածի ուղերձը։ Այսօր անհնար է մտածել անգամ Ռուսաստանի հետ կապերը խզելու մասին։ Դա ինքնասպանություն կլինի Հայաստանի համար։ Եվ ես չեմ հասկանում ինչու ավելի շատ մեծ թվով մարդիկ չեն դատապարտում այս մոտեցումը։ Ես չեմ արդարացնում Ռուսաստանին, քանի որ պարզ է, որ նա ավելի շուտ բացասական վերաբերմունք ունեցավ Լեռնային Ղարաբաղի վերաբերյալ, բայց սա չպետք է պատճառ դառնա, որ մենք ներքաշվենք այս խաղի մեջ։ Մենք ոչ մի բան մեզնից չենք ներկայացնում։ Կցանկանամ մի բան էլ ավելացնել նախագահ Մակրոնի ներկա քաղաքականության մասին։ Ֆրանսիայում շատ մարդիկ կան, որոնք իրենց հարց են տալիս, թե ինչու է իրեն այդքան ակտիվ ոգևորված դրսևորում միջազգային հարթակներում եւ մասնավորապես իր պարտավորությունների կամ իր ներգրավվածության մասին են հարց տալիս ուկրաինական պատերազմում։ Ինչպես ասացի, նա միաձայնորեն մերժվել է եւ Միացյալ Նահանգների եւ Արևմուտքի այլ երկրների կողմից։ Մակրոնի բոլոր կոչերը մերժվել են։ Նա անգամ շատ վտանգավոր բան է արել ռազմական բնակավարում։ Մարտի 5-ին ֆրանսիական 3 ռազմական ինքնաթիռներ փորձել էին խախտել Ռուսաստանի սահմանը Սևծովում եւ դա արել էին իրենց տրանսպոնդերները անջատած վիճակում։ Տրանսպոնդերները էլեկտրոնային համակարգեր են, որոնք գտնվում են ռազմական այդ ինքնաթիռներում, որոնք թույլ են տալիս ցանկացած երկրին որոշել, հայտնաբերել, թե որ երկրին են պատկանում ռազմական այդ ինքնաթիռները։ Ռազմական դրանք շատ կարևոր են, որպեսզի հնարավոր լինի խուսափել այնպիսի պատահարներից, որոնք կարող են ռազմական շատ ծանր հետևանքներ ունենալ։ Այդ 3 ինքնաթիռների մեջ կային ռազմական հետախուզության կամ ռազմական դիտարկման համար նախատեսված AWACS հետախուզական, լրտեսական, ռազմական գործողությունները վերահսկող ինքնաթիռները եւ Ֆրանսիայի ռազմաօդային ուժերի 2 Rafale կործանիչներ։ Ռուսական կործանիչի մոտենալուն պես ֆրանսիական ինքնաթիռները շրջադարձ են կատարել պետական սահմանից եւ լքել օդային տարածքը Սևծովի վրայով։ Ռուսները տեսնում էին այդ 3 ինքնաթիռները ռադարներով, բայց չգիտեին, թե դրանք ում են պատկանում։ Տեղի ունեցածը դիվանագիտական եւ ռազմական շատ լուրջ պատահար է ստեղծել։ Ռուսաստանը տեղի ունեցածը գնահատեց որպես սադրանք։ Ֆրանսիայում դիվանագիտական եւ ռազմական ոլորտի շատ մասնագետներ իրենք իրենց հարց են տալիս, որն է Ռուսաստանին նման կերպ սադրելու իմաստը։ Ուզում եմ ասել, որ Փաշինյանի վարվելակերպը Հայաստանում ունի նույն տրամաբանությունը, ինչպես տվյալ պարագայում Մակրոնի վարվելակերպն էր։ Նպատակը սադրանքն էր։ Չափերն անցնող սադրանքի տրամաբանություն է դա։ Եվ մարդիկ բարձրաձայն հարց են հնչեցնում, որն է Ռուսաստանի խաչակրած այս արշավանքին մասնակցելու Ֆրանսիայի շահը։ Քննարկվող 2 հիպոթեզ կա։ Առաջինն այն է, որ քանի որ ամերիկացիները շատ զբաղված են, որոշակիորեն լքել են այս թատերաբեմը, քանի որ պատրաստվում են Միացյալ Նահանգներում կայանալիք ընտրություններին։ Այնտեղ արդեն նախընտրական քարոզարշավն է սկսվել, եւ ամերիկացիները չեն ուզում առնվազն պաշտոնական մակարդակում իրենց վրա պարտավորություններ վերցնել, գոնե թե ռազմական ոլորտում։ Եվ հետեւաբար Ֆրանսիան այդ դերի համար ամերիկացիներին փոխարինող է փնտրում։ Հարցն այն է, թե արդյոք Մակրոնը դա անում է ամերիկացիների համաձայնությամբ։ Դա մենք այսօր չենք կարող գիտենալ։ Եվ եթե նա սա ասում է առանց ամերիկացիների համաձայնության, ուրեմն պետք է բացատրությունները փնտրել ներքին քաղաքականության մեջ։ Այսօր նախագահ Մակրոնի վարկանիշը բարձր չէ, նա կորցրել է անգամ իրեն սատարող քաղաքական ուժերի աջակցությունը։ Հասարակության մեջ զայրույթ կա, որը տարածվում է շատ բնակավարների վրա։ Դա եղել է իր կառավարման բոլոր ժամանակաշրջաններում, բայց այսօր այն ավելի է սաստկացել։ Մասնավորապես խնդիր կա գյուղմթերքներ արտադրողների հետ։ Անհանգստացնում է նաև այն, որ Ֆրանսիայի պետական պարտքը շատ արագ կերպով աճում է։ Ֆրանսիայի կառավարությունը շատ մտահոգված է այդ բոլոր ասպեկտներով։ Արդյոք այն, որ մեզ համոզում են, որ Ռուսաստանը պատրաստվում է հարձակվել մեզ վրա, ուղղված է նրան, որ մեղմացվի հասարակական բողոքի ալիքը Ֆրանսիայի ներքին քաղաքական կյանքում։ Դա անհնար չի կարելի համարել, քանի որ եթե ազնիվ լինենք, հավատանք նրան, որ Ռուսաստանը պատրաստվում է հարձակվել Եվրոպայի վրա, բացարձակ զառանցանք է։ Ռուսաստանը երբևիցե նման մտադրություն չի ունեցել։ Ռուսաստանն ասել է, մենք ուղղակի ցանկանում ենք, որ դուք չանցնեք այն գծերը, որոնք գծվել են ԽՍՀՄ փլուզումից հետո, եւ որ դուք չմտնեք մեր ազդեցության գոտի ու այնտեղ տեղակայեք տարբեր զինատեսակներ ու նատոյական ուժեր։
Խնդիրն այն է, որ Ռուսաստանին սադրելով մեծանում է ռազմական էսկալացիայի ռիսկը։ Եթե մենք շատ հեռու գնանք Ռուսաստանին ճնշելու գործողությունների մեջ, Ռուսաստանը կարող է փոքր թիրախների վրա օգտագործել տակտիկական միջուկային զինատեսակներ, այդ թվում Ուկրաինայի տարածքում։ Այդ պատճառով նախագահ Մակրոնի խաղը այս պայմաններում շատ վտանգավոր է ու կրկնում եմ կա էսկալացիայի ռիսկ։ Հենց այս պատճառով է, որ Մակրոնի խաղը շատ վտանգավոր է։ Le jeu aujourd'hui du président Macron est très dangereux. C'est-à-dire qu'il y a un risque d'escalade. Oui, je suis tout à fait d'accord. Vraiment, les risques sont très importants. Այո, ես ձեզ հետ բացարձակ համաձայն եմ։ Իսկապես ռիսկերը շատ բարձր են եւ մի քանի օր առաջ նախագահ Պուտինը ընդգծեց, որ իսկապես կա միջուկային էսկալացիայի ռիսկ, եթե իրավիճակը այսպես շարունակի զարգանալ։ Եվ հիմա գերմանական կառավարությունը խոսում է Ուկրաինա զորքեր ուղարկելու մասին, ինչը Ռուսաստանի հետ ուղիղ առճակատման եւ միջուկային էսկալացիայի է տանելու։ Նրանք ասացին, մենք չենք ուզում դա անել, բայց քննարկում ենք այդ հնարավորությունը։ Oui, parce que jusqu'à présent, l'Allemagne, justement... Այո, դա այդպես է, որովհետև մինչև հիմա Գերմանիան դեմ է դուրս գալիս Ֆրանսիային զորքերի տեղակայման հարցում։ Եվ ես վստահ չեմ, որ հասարակական կարծիքը Գերմանիայում դրական կվերաբերվի սրան։ Անգամ համոզված եմ, որ հակառակն է տեղի ունենում։ Պետք է հիշել, որ Գերմանիան հրաժարվել էր ռազմական տարբերակով ներքաշվել այս պատերազմի մեջ, եւ միայն Միացյալ Նահանգների ճնշման ներքո Գերմանիան ստիպված եղավ քվեարկել Ուկրաինային տրվող ռազմական բյուջեն մեծացնելու օգտին։ Եվ Գերմանիայի պաշտոնական հերքումը Մակրոնի խոսքերին, թե ՆԱՏՕ-ն պետք է իր զորքերն ուղարկի Ուկրաինա, դա է ցույց տալիս։ Եվ պետք է հասկանալ, որ Եվրամիությունում ոչինչ չի կարող լինել, եթե Գերմանիան եւ Ֆրանսիան համաձայնության չգան։ Ֆրանսիան եւ Գերմանիան ամենակարևոր զույգն են Եվրամիության մեջ։ Եվրամիության ապագայի վերաբերյալ որևէ որոշում չի կարող կայացվել, եթե այս երկու երկրները համաձայնության չգան։ Կարևոր է հետևել այս երկու պետությունների հարաբերություններին, հաշվի առնել նրանց քաղաքականությունը, մինչև Եվրամիությանը վերաբերող ցանկացած հարց բարձրացնելը։ Prendre une position par rapport à l'Union européenne. Oui, d'accord. La dernière question, si je peux. Ես համաձայն եմ ձեզ հետ։ Եվ վերջին հարցը, եթե կարելի է։ Դուք խոսեցիք նախագահ Մակրոնից, ում ես շատ հարգում եմ, բայց երբեմն նա ասում է բաներ, որոնք կարող են լինել բավականին վտանգավոր։ Ու նա կարող է չհիմնավորված հույսեր տալ։ Չմոռանանք այն դերակատարությունը, որ նա կատարեց Պրահայի բանակցությունների ժամանակ, երբ մեր պետության ղեկավարը Ղարաբաղը հանձնեց Ադրբեջանին, որևէ երաշխիք չստանալով Ղարաբաղի անվտանգության համար, չխոսելով անգամ մշակութային ինքնավարության մասին։ Ժամանակին այդպիսի հնարավորություն կար։ Ինչու նախագահ Մակրոնը չէր պնդել, որ Ալիևը անվտանգության երաշխիքներ տա Ղարաբաղի հայերին, գուցե մշակութային ինքնավարություն կամ այլ կարգավիճակ։ Մեր ղեկավարն ամեն ինչ հանձնեց, իսկ ինչն նա ստացավ փոխարենը, ես չգիտեմ։ Եվ երկրորդը, դուք գիտեք, որ մենք այստեղ ունենք բավականին մեծ թվով կազմակերպություններ, սոցցանցային խմբեր, որոնք ուղղակիորեն գրանտեր են ստանում արևմուտքից եւ որոնք ցավոք սրտի զբաղվում են մասնավորապես հակառուսական քարոզչությամբ։ Մի քանի արգումենտներ կան, որոնք բավականին ծիծաղել են։ Օրինակ, Ղարաբաղի էթնիկ զտումը ընդունելի էր միջազգային հանրության համար, որովհետև դա Ադրբեջանի տարածք էր։ Դուք որպես միջազգային իրավունքի մասնագետ կարող եք սա մեկնաբանել։ Այդ մարդիկ ասում են, Ղարաբաղը մեր տարածքը չէր, այսինքն Ղարաբաղի հայերին տեղահանելը ոչինչ խնդիր չէ, շատ կարևոր չէ։ Բայց եթե մենք խոսում ենք Հայաստանի տարածքի մասին, այդ դեպքում միջազգային հանրությունը, ներառյալ Ֆրանսիան, Արևմուտքը եւ ԱՄՆ-ն վճռականորեն կարձագանք են, բայց ինչի մասին է խոսքը գնում կոնկրետ, մենք չգիտենք։ Ինչ է նշանակում վճռականորեն կարձագանք են։ Ձեր կարծիքով, արդյոք էթնիկ զտումը ընդունելի է։ Ինչու Ֆրանսիայի նախագահը չփորձեց բանակցությունների միջոցով որևէ երաշխիք ստանալ այդ բնակչության անվտանգության համար, երբ մեր ղեկավարն այն տարածքը հանձնեց Ադրբեջանին։ Եվ արդյոք դուք կարծում եք, որ մեծ տարբերություն կա Ղարաբաղի վրա հարձակման ու Հայաստանի տարածքը ներխուժելու միջև։ Այսինքն էթնիկ զտման ու Հայաստանի վրա հարձակվելու մեջ մեծ տարբերություն կա, թե ոչ։ Քանի որ այստեղ մարդիկ կան, որոնք ասում են, որ հավանական է, որ այս տարի մեր հարևան երկրի հետ կարող ենք պատերազմական գործողություններ ունենալ։ Արդյոք այդ դեպքում միջազգային հանրությունը կարձագանքի եւ կոնկրետ ինչպես կարձագանքի։ Bon, sur la première question, c'est-à-dire la réunion de Prague. Ինչ վերաբերում է ձեր առաջին հարցին, Պրահայի հանդիպմանը եւ այն ղեկավարների դերին, որոնք նրանք խաղացին բանակցությունների ընթացքում, դժվար է հստակ կարծիք ունենալ այդ մասին։ Մի բան պարզ է, որ Պրահայում Հայաստանի կառավարությունը հանձնեց Արցախը։ Արդյոք դա նախագահ Մակրոնն էր, թե Շարլ Միշելը, ովքեր ճնշում գործադրեցին այս արդյունքին հասնելու համար, պարզ չէ։ Նախագահ Մակրոնը փորձեց պաշտպանել Արցախի հայերի ինքնորոշման իրավունքը եւ Պրահայում եւ դրանից առաջ, բայց նա այդ քննարկման ժամանակ չստացավ այն աջակցությունը, որը հույս ուներ ստանալ Հայաստանի վարչապետից։ Սա շատ կարևոր ու ծանր փաստ է։
Donc, j'en resterai là. Թույլ տվեք դրանով սահմանափակվել, եւ դրա մասին ենթադրություններով կամ սպեկուլյացիաներով խոսելու կարիք չկա։ Ես կարծում եմ, որ Հայաստանի ղեկավարության դիրքորոշումն այս հարցով շատ հանրային է եւ հստակ։ Հետագայում դա հաստատվեց։ Հայաստանի ղեկավարն ասաց, Արցախը մեզ չի պատկանում։ Հենց դրա մասին եմ ես գրել Armenian Mirror հայկական պարբերականում հրապարակված իմ վերջին հոդվածում։ Հիմնական իմաստն այն է, որ մենք խառնում ենք տարածքի եւ ազգային սահմանադրության հասկացությունները։ Սահմանադրությունը չի հիմնվում ճշգրիտ դելիմիտացված տարածքի վրա։ Այն նկարագրում է պետության հայեցակարգը եւ կենսագործունեության կարգը։ Եվ ինչպես ես բացատրում եմ, շատ քիչ սահմանադրություններ կան, որոնք սահմանում են պետության տարածքը, ինչպես դա արված է Ադրբեջանի կամ Իսրայելի դեպքում։ Եվ ես կարծում եմ, որ Հայաստանում մենք սխալ արեցինք, երբ համարեցինք, որ սահմանադրությունը պետք է սահմանի դելիմիտացված պետության տարածքը, հիմնվելով Ալմա-Աթայի հռչակագրի վրա, որն ընդունվեց ԽՍՀՄ փլուզումից հետո։ Ես ցույց եմ տալիս, որ Ադրբեջանը չէ ճանաչել այդ հռչակագրով սահմանված սահմանները, քանի որ իրենց անկախության հռչակագրի ընդունման ժամանակ 1991 թվականին Ադրբեջանը հրաժարվեց ամբողջ խորհրդային ժառանգությունից, այսինքն բոլոր այն որոշումներից, որոնք ընդունվել էին խորհրդային իշխանության կողմից դրանից հետո։ Ըստ իրենց սահմանադրության Ադրբեջանի Հանրապետությունը մուսավաթական Ադրբեջանի իրավահաջորդն է։ Դա նշանակում է, որ Ադրբեջանի Հանրապետությունն իր տարածքով չի համապատասխանում այն տարածքին, որը սահմանվել է Ալմա-Աթայի հռչակագրով։ Այդտեղ Հայաստանն ինքն իրեն գցեց թակարդի մեջ, խառնելով սահմանադրական հասկացությունները տարածքային հարցերի հետ։ Դրանով զենք տալով Ադրբեջանի ձեռքը, որն օգտագործելով նա ավելին է պահանջում։ Ես կարծում եմ, որ հիմա իսկապես Ադրբեջանը ռազմական ուժի դիրքերից է խոսում։ Բացի այդ, նա Հայաստանի նկատմամբ ունի նաև հոգեբանական առավելություն, քանի որ հաղթել է վերջին պատերազմում եւ իր առաջ ունի պարտված բանակցողի։ Ադրբեջանն ուժի դիրքից է խոսում նաև աշխարհաքաղաքական վերադասավորումները հաշվի առնելով։ Նա գիտե, որ Արևմուտքն Ադրբեջանի նավթային եւ գազային ռեսուրսների կարիքն ունի։ Բոլոր խաղաքարտեժն Ադրբեջանի ձեռքում են, ավելին պահանջելու, ավելի առաջ գնալու համար։ Առաջինը Ադրբեջանը պահանջում է փոքր անկլավները, բայց եւ հայտարարում է, որ Հայաստանի ողջ տարածքն արևմտյան Ադրբեջան է։ Կրկնում եմ, բոլոր խաղաքարտեժն իրենց ձեռքում են, եւ եթե Հայաստանն ավելի վճռական դիրք չզբաղեցնի, ավելի պինդ չլինի իր սուվերենության եւ իր ապագայի հարցում, եւ եթե Հայաստանը սադրի այն պետությանը, որը մինչեւ հիմա օգնում էր պաշտպանելու մեր անվտանգությունը, նկատի ունեմ Ռուսաստանին, սա իսկապես վատավարտ կունենա։ Ես չեմ կարծում, որ եվրոպացիներն ու ամերիկացիները Հայաստանին օգնության կհասնեն ու կփրկեն, դա անհնար է։ Դուք տեսաք, որ արդեն շաբաթներ առաջ Միացյալ Նահանգները Ադրբեջանի հետ քննարկումներ է անցկացնում այն մասին, թե ինչպես պետք է ապահովել գազի եւ նավթի էներգարեսուրսների բաշխումը, ինչպես ապահովել ադրբեջանական նավթագազային ռեսուրսների արտահանումը դեպի Եվրոպա։ Այսպիսով Միացյալ Նահանգները դիմում են երկակի ստանդարտների քաղաքականությանը։ Մի կողմից նրանք հայերին աջակցելու ուղերձներ են հղում, իսկ մյուս կողմից շատ ավելի կոնկրետ տնտեսական պայմանագրեր են ստորագրում Ադրբեջանի հետ։ Այո, մենք տեսնում ենք, թե ինչ է այնտեղ կատարվում։ Եվ ի դեպ, ԱՄՆ-ն հայտարարել է, որ Ադրբեջանը իրենց հիմնական դաշնակիցն է այս տարածաշրջանում, քանի որ նրանք այնտեղ ունեն կարևոր շահեր։ Սա նորմալ է։ Սրանք են խաղի կանոնները։ Բայց մեզ այստեղ որոշ մարդիկ ասում են, որ Հայաստանի տարածքի վրա հարձակումը կբերի միջազգային հանրության մասսայական արձագանքի, որ Եվրոպան, Արևմուտքը, միջազգային հանրությունը վճռական ձևով կմիջամտեն, եթե լինի հարձակում Հայաստանի տարածքի վրա։ Նրանք մի փոքր մանրուք են մոռանում, որ Հայաստանի տարածքի 200-ից մինչև 1000 քառակուսի կիլոմետրը զավթված է Ադրբեջանի զորքերի կողմից, որոնք հրաժարվում են հետ քաշվել։ Ալիևը ասում է, որ իրենց զինուժը կմնա այնտեղ, որտեղ կանգնած են, ու հետ չեն քաշվելու։ Ձեր կարծիքով մենք կարող ենք արդյոք սպասել միջազգային հանրության վճռական արձագանքին, եթե լինի հարձակում, հաշվի առնելով այն փաստը, որ ԱՄՆ-ն ու Եվրոպան անգամ պատժամիջոցներ չեն կիրառել Ադրբեջանի նկատմամբ։ Այսինքն, ինչի մասին է խոսքը, ինչ արձագանքի, ինչ է անելու միջազգային հանրությունը, եթե այս տարի լինի հարձակում։ Écoutez, ma réponse est très simple. Je pense qu'en Arménie, on est aveugle et sourd. Իմ պատասխանը շատ պարզ է։ Ես կարծում եմ, որ Հայաստանում մարդիկ կույր են եւ խուլ։ Նայեք, թե ինչ է կատարվում Պաղեստինում եւ Ուկրաինայում։ Արդյոք դուք տեսել եք, թե ինչպես է Արևմուտքը միջամտում։ Ինչ է Արևմուտքը միջամտել է, որ պաշտպանի այս պետությունների տարածքը կամ միջազգային իրավունքը։ Դուք նման բան տեսնում եք։ Բացարձակ ոչ։ Արդյոք կան պատժամիջոցներ Իսրայելի դեմ։ Բացարձակ ոչ։ Պատժամիջոցներ կան Ռուսաստանի դեմ, այն պատճառներով, որոնք մենք արդեն քննարկեցինք։ Այսօր միջազգային իրավունքը չի հարգվում, ոչ ոք այն չի հարգում, ոչ էլ միջազգային իրավունքն այն վիճակում է, որ այն հարգեն։ Այսինքն բռնապետությունները գործելու ազատ տարածք ունեն, անելու այն, ինչ ուզում են։
Եվ իրականում որևէ պատժամիջոց Ադրբեջանի դեմ չի լինի տնտեսական, գեոստրատեգիական պատճառներով։ Ադրբեջանը, ինչպես նաև Թուրքիան հիմա արևմուտքի քաղաքականության հենասյունն են Կովկասում, որն օգտագործվում է Ռուսաստանի դեմ։ Հայաստանին այս խաղում հաշվի չեն առնում, եւ իրականում կարծում եմ, որ արևմուտքն այն կարծիքը կունենա, որ եթե Թուրքիան եւ Ադրբեջանը մի մասել խլեն Հայաստանից, դա կլինի իշահ արևմուտքի խաղին Ռուսաստանի դեմ։ Կարծում եմ, որ Ադրբեջանն այս խաղը շատ նուրբ է խաղում Մոսկվայի եւ Վաշինգտոնի հետ հարաբերություններում։ Ադրբեջանը խաղում է շատ փխրուն գծի վրա, բայց խաղում է շատ խելացի եւ խորամանկ կերպով։ Եվ ցանկացած դեպքում Ադրբեջանը չէ, որ վճռելու է Հայաստանի ճակատագիրը, դա լինելու է Թուրքիան։ Մինչև հիմա Թուրքիան համեմատաբար զուսպ դիրքորոշում ունի այս հարցում։ Ադրբեջանին հորդորում է այդքան ագրեսիվ չլինել Հայաստանի նկատմամբ, բայց եթե վաղը լայնածավալ կոնֆլիկտ սկսվի, Թուրքիայի վերաբերմունքը կորոշի Հայաստանի ճակատագիրը, այսինքն ավելի ճիշտ կլինի հետևել Թուրքիայի վարքին։ Եվ վերադառնալով Հայաստանի եւ Ֆրանսիայի հարաբերությունների վերաբերյալ ձեր սկզբնական հարցին, պետք է հասկանալ, որ Ֆրանսիայի եւ Թուրքիայի հարաբերությունները շատ ամուր եւ շատ ավելի ամուր են դարձել այն բանից հետո, երբ Մակրոնի խորհրդատուներից մեկը նշանակվել է Ֆրանսիայի դեսպան Թուրքիայում։ Դա նույն այն խորհրդատուն է, որը մասնակցում էր ռազմական համագործակցության հարցերով հայ-ֆրանսիական հանդիպումներին։ Դա մի բան է, որը պետք է հաշվի առնել։ Կարծում եմ, որ Հայաստանում մարդիկ պետք է շատ լուրջ մտածեն այս ամենի մասին, քանի որ պարզ չէ, որ այսօր Ֆրանսիան չի կարող մեջքով շրջվել դեպի Թուրքիան։ Թուրքիան չափից դուրս կարևոր երկիր է տնտեսական առումով եւ շախմատի գեոստրատեգիկ խաղատախտակի վրա, այն խաղում, որը տեղի է ունենում այս տարածաշրջանում եւ աշխարհում առհասարակ։ Voilà. Merci beaucoup encore une fois. Շատ շնորհակալ եմ ձեզ, որ ժամանակ տրամադրեցիք մեզ եւ ընդունեցիք մեր հրավերքը։ Հույսով եմ, որ մի ուրիշ առիթ կունենանք այս հարցերը քննարկելու համար։ Շնորհակալություն։ Merci. Je vous remercie beaucoup. Շատ շնորհակալ եմ։ Հարգելի հետևորդներ, ուզում եմ հիշեցնել, որ մենք խոսում էինք միջազգային օրենքի մասնագետ, միջազգային օրենքի դոկտոր, Փարիզի համալսարանի դասախոս Ռաֆիկ Ալֆայանի հետ։